Սրտումս ամբողջ շաբաթ սրտումս գիտես կար խոսել աղոթքի մասին։ Եվ ես այսօր ուզում եմ խոսել աղոթքի մասին, թեև սրա մասին խոսել եմ շատ, անընդհատ խոսում ենք, բայց այսօր մի ուրիշ տեսակետից եմ ուզում քո հետ խոսել աղոթքի մասին։ Ինչ է աղոթքը։ Աղոթքը դա մեր կապն է, չէ, Աստծո հետ։ Եթե ուզում ես ավելի մեր Wi-Fi-ն է Աստծո հետ։ Գիտես, ինչքան էլ լավ հեռախոս ունեցիր, կարող ես ունենալ, ամենավերջին, ամենալավ մոդելի հեռախոս, ամենազորավոր, ամենաուժեղ հեռախոսը, բայց եթե այնտեղ կապ չլինի, այն միայն ինչի համար է, նկարվելու համար է։ Մենք կարող ենք դրանով միայն նկարվել։ Կան մարդիկ, քրիստոնյաներ, որ կապ չունեն Աստծո հետ, կամ կապը կորցրել են Աստծո հետ, բայց հո չեն նկարվում։ Աշխարհում դա ասում է ռիսաված են լինում։ Հո չեն թիթիզանում, հո սելֆիներ չեն անում։ Կա նման երևույթ հոգևոր աշխարհում եւս, որ կորածա կապ Աստծո հետ չկա, բայց մի ժամանակ այնպեսի լավ կապ կար։ Երբ որ կորցնում ենք մեր կապը, մանավանդ մենք այսօրվա 21-րդ դարի մարդիկս, երբ որ կապը կորում է ինտերնետը, այն որ գնում գալիս է, մենք ինչ ենք ներվայնանում ենք, չէ՞։ Մենք ուզում ենք այդ հեռախոսը ես կոտրենք դնենք մի կողմ։ Մենք ուզում ենք չենք ուզում այլևս նրան նայենք։ Խի կապը կորել է։ Ախ Երանի սրա 1%-ը մենք նախանձավոր լինենք Աստծո կապի հետ։ Որ երբ որ կապը կորցնենք, մենք ամեն ջանք գործադրենք, որ կապը գա։ 3 օր առաջ իմ հեռախոսի կապերը շատ վատներ։ Եվ ես իմ հեռախոսը մի քանի անգամ անջատել միացրել եմ, պերեզագրուսկա եմ տվել հայրենով ասած։ Ախ Երանի, երբ որ մեր կապը կորցնի, մենք մեզ մի հատ անջատենք միացնենք։ Բայց պերեզագրուսկա տանք, հասկանանք, ես ինչ հա կատարվում։ Ես խի կապ չկա, խի եմ ես կորցրել իմ կապը Աստծո հետ։ Այստեղ ես։ Դու այստեղ ես։ Իմ աղոթքն է, իմ ցանկությունն է, որ յուրաքանչյուրս նախանձավոր լինենք Աստծո կապի հետ։ Որ մենք հենց կորցնենք կապը, բայց հենց որ գտնենք, մենք կանգ առնենք։ Ոնց ինչպես որ մենք այդ գտնում ենք ու կանգ ենք առնում մեր հեռախոսները կանգնեցնում ենք, ամբողջ աշխարհը մեր համար սառնում է, խի կապը վերագտել եմ։ Այդպես է մենք լինենք Աստծո հետ։ Ու ուղղակի ձևական չլինենք, որ կապ չկա, զատո կամերան կա ու կա։ Կապ չկա, ոչինչ, ես կարամ նկարվեմ, ես կարամ ցույցադրեմ, ես կարամ ցույց տամ, որ ես կամ։ Աղոթքը դա մեր կապն Աստծո հետ, թանկագինս։ Առանց կապի մենք կարանք միայն, ինչպես ասեցի, ռիսավացա լինենք։ Գիտես որն է ամենակարևորը աղոթքի մեջ։ Ամենակարևորը աղոթքի մեջ սա է, որ լսվի եւ պատասխանվի մեր աղոթքը։ Լսվի եւ պատասխանվի։ Աստծո մի ծառա այսպես ասեց, ասում է, ով ում պիտի ասի, մենք Աստծուն, թե Աստված մեզ աղոթքի ժամանակ։ Ով ում պիտի ասի, մենք Աստծուն, թե Աստված մեզ, հիմնականում մենք ենք Աստծուն ասում։ Եվ շատ քիչ է, որ Աստվածը մեզ ասում։ Ով ում պիտի լսի, Աստված մեզ, թե մենք Աստծուն պիտի լսենք։ Աղոթքի վերջի նպատակը, աղոթքի գագաթնակետը նա է, երբ որ դու ես լսում։ Աղոթքի վերջի նպատակը, այն մեխը աղոթքի, սա է, դու լսում ես, իսկ Աստված խոսում է։ Բայց հիմնականում մեր աղոթքը սրա մասին է, մենք ենք խոսում, ասում, թեթևանում դուրս են գալիս։ Հենց որ գալիս է պահը, որ Աստված պիտի խոսա, մենք փակում ենք։ Բայց լսվելու եւ պատասխանվելու մեջ էլ է ժամանակ անցնում։ Այդպես է լինում, որ աղոթելու եւ պատասխանը ստանալու միջև ժամանակ անցնում, լսվելու եւ պատասխանը ստանալու միջև ժամանակ անցնում։ Հրաշալի օրինակը, որի մասին շատ եմ սիրում խոսեմ, Դանիելն է։ Որ Դանիել մարգարեն կանգնած աղոթք էր անում Աստծուն, օրը 4 անգամ պատուհանները բացում էր դեպի Երուսաղեմ, օրհնում էր, աղոթում էր, օրը 4 անգամ, գիտես ինչի վտանգ կար։
կյանքի մահվան կռիվ էր։ Եթե Դանիելին բռնեին, որ նա աղոթում է կենդանի Աստծուն, նրան սպանելու էին, բայց նա շարունակում էր աղոթել։ Եթե իմանային, որ Դանիելը չի պաշտում այն ժամանակվա կուռքին, իսկ պաշտում ու երկրպագում է միակ ճշմարիտ Աստծուն, նրանք սպանեին։ Ահա վտանգը որտեղ էր, բայց նա շարունակում էր աղոթել։ Եվ գիտես, երբ որ եկավ հրեշտակը ասեց, որ քո աղոթքը առաջին իսկ օրը լսեցինք, լսվեց, եւ եկանք, որ պատասխանենք, բայց մա լսվեց քո աղոթքը հենց առաջի օրը։ Դու աղոթեցիր, լսելի եղավ։ Ու եկանք ու պատասխանենք, բայց ճանապարհին քո աղոթքի պատասխանը կարող է հանդիպել բայցերին, թանկագինս, կարա լինի, որ քո աղոթքի պատասխանը կարա հանդիպի բայցերին եւ ամեն մեկից բայցը տարբեր է։ Դանիելի դեպքում ուրիշ բայց էր։ Դանիելի դեպքում աղոթքի պատասխանը գալիս էր, բայց Պարսից իշխան Արիուտես դուրս եկավ պատերազմելու։ Կոնկրետ թագավորը չէ, այլ Պարսկաստանում տիրող դևը դուրս եկավ պատերազմի, որպեսզի պատասխանը չհասնի մինչև վերջ։ Ամեն մեկից բայցերը տարբեր են։ Մեկի աղոթքի պատասխանը ուշանում է, որովհետև պատերազմ է գնում հոգևոր աշխարհում։ Ուշանում է։ Մյուսինը ուշանում է, որ ինչպես մարգարեն կասի, իսկ ինչպես մարգարեն ասեց, այն որոշված ժամանակի համար է։ Չի ուշանա։ Չի ուշանա։ Անպայման կգա։ Սիրելիս, չի ուշանա։ Եթե Աստծո կամքի համաձայն ես աղոթում, եթե իրականում Աստծո սրտի համաձայն ես աղոթում, չի ուշանա, անպայման կգա, բայց որոշում պիտի կայացնես, եթե ուշանա էլ կսպասեմ, ես կսպասեմ, Մարգարեն ասում է չի ուշանա, տեսիլքը, պատասխանը որոշված ժամի համար է, որոշված է լինելու է, չի ուշանա, բայց եթե ուշանա էլ, ես կսպասեմ։ Ինչպես որ ասեցին Սեդրակ, Միսակ, Հաբեդնակովը, մեր Աստված կարա մեզ փրկի, իզորու է, մենք կենդանի Աստծուն ենք պաշտում, բայց եթե պատասխան չլինի, բայց եթե չփրկի էլ, մենք միևնույնն է, քեզ իմացիր ով թագավոր, չենք պաշտի ու չենք երկրպագի, որովհետև մենք կենդանի Աստված ունենք։ Իսկ միգուցե դու աննան ես եւ ուշանում է քո աղոթքի պատասխանը, որպեսզի դու ծնես ու տաս, բայց Սամուել ծնես։ Մի բան ծնես, որ այս աշխարհը կհաղթի։ Մի բան ծնես, որը որ այս ազգին Աստծուն կբերի։ Գիտես Աննան էր։ Նա Աննան էր։ Նա չգիտեր, նրա մտքով անգամ չէր անցնում, որ նա պետք է ծնի մեկին, նարունը պետք է դնի Սամուել, ու Սամուելը ամբողջ Իսրայել ժողովրդին նորից Աստծուն կբերի։ Իսկ միգուցե ուշանում է, չէ՞ որ նա որդի էր ուզում, նա տարիներ շարունակ, թեև սիրելի էր, թեև նրա ամուսինը շատ էր նրան սիրում եւ ամենալավ բաժինը նրան էր հանում, բայց նա գիտեր, որ իր սրտում կա մի դատարկ տեղ, որը կարա միայն Տերը լրացնի երազանքի հետ միասին։ Իսկ միգուցե դու Աննան ես, որ կարծես թե ուշանում է, միգուցե դու պիտի ծնես մի բան, մի երազանք, մի տեսիլք, մի գյուտ, մի գիրք, մի երգ, ես չգիտեմ բանաստեղծություն, Աստծուց ծնված ինչ-որ մի բան, որը որ օրհնություն կլինի ազգերի համար։ Դանիել գիրք 10-րդ գլուխ 12 խոսք։ Տես ինչ ասում, հրեշտակ ասում է, մի վախեցիր, ով Դանիել, ես դրա մասին քարոզել եմ մեկ անգամ։ Մի վախեցիր, ով Դանիել, որովհետև այն առաջին օրից ուշադիր հիմա, երբ մտադրվեցիր ըմբռնել եւ քո անձը քո Աստծո առաջ խոնարհեցնել, քո աղոթքները լսվել են, քո աղոթքը լսվել են, եւ ես եկել եմ քո խոսքերի պատճառով, պատճառ պիտի լինի, որ գա պատասխանը։ Եվ շատ կարևոր է սիրելիս, այստեղ մի բան, որոշում աղոթքից առաջ մտադրվեցին բռնել։
Դու այստեղ ես։ Մտադրվեցին բռնել քո կամքը։ Շատ հաճախ մենք վերցնում ենք մեր աղոթքը եւ պատասխանի հետ միասին մտնում ենք մեր սենյակ աղոթելու։ Սա իմ աղոթքն է, սա իմ կարիքն է, էս էլ պատասխանա Տեր ջան։ Ու եթե դու չպատասխանեցիր իմ կամքի համաձայն, ուրեմն իմ աղոթքը լսելի չեղավ։ Մենք վերցնում ենք կարիքը եւ մեր պատկերացրած ձևով մեր պատասխանը ու մտնում ենք Աստծո մոտ։ Ու մենք կարծում ենք, եթե Աստված ասեց ոչ, ուրեմն մեր աղոթքը չլսվեց ու չպատասխանվեց։ Իսկ միգուցե Աստծո պատասխանը ոչ է։ Եվ սիրող հոր պատասխանն է ոչ։ Կամ ժամանակը չի, կամ սպասի, կամ քոնն է, բայց հետո, կամ ինչ-որ մի բան պիտի անես։ Քոնն է, բայց բան կա անելու դրանից առաջ։ Շատ կարևոր մի բան, երբ որ մենք աղոթքի ենք կանգնում, մենք պիտի խոնարհեցնենք մեր անձ Աստծո առաջ, գրված է, խոնարհեցրեցիր քո անձ Աստծո առաջ։ Մտադրվեցիր ըմբռնել Աստծո կամքը եւ դրա պատճառով լսվեցին քո խոսքերը։ Ահա պատճառը աղոթքի։ Երբ որ աղոթքի ենք կանգնում, լավ կլինի, որ մեր խնդրածի հետ մեր որոշումները չբերենք, այլ խնդրենք ամեն ինչից առավել Տիրոջ կամքը, որը բարին է, հաճելին եւ կատարյալն է։ Լավ կլինի, որ մենք մեկ բան որոշած գանք Աստծո առաջ, մեկ բան մտադրվենք ըմբռնել նրա կամքը։ Մնացածը, գիտես, մնացածը կլինի։ Եվ սա կոչվում է խոնարհություն։ Խոնարհը դա խեղճը չի։ Խոնարհը այնքան ուժեղ մարդ է, որ նա որոշել ըմբռնել Աստծո կամքը, թեև այն ոչ է։ Խոնարհ մարդը դա վախկոտ մարդը չի։ Խոնարհ մարդը դա ուժեղ մարդ է։ Արդյունքում խոսքերը լսվեցին։ 15-րդ խոսք։ Եվ երբ նա այս խոսքերը ասաց ինձ, ես երեսս դեպի գետինը հակեցի եւ ուշադիր համր մնացի։ Համր մնացի, չխոսեցի։ Իսկ միգուցե ուշանում է, որովհետև շատախոսում ես աղոթքի մեջ։ Գրված է համր մնացի։ Իսկ միգուցե պատասխանը ուշանում է, որ շատ ես խոսում, շատախոսում ես, կարծելով, ինչպես Հիսուսը ասեց, մի կարծեք, որ ձեր շատախոսության պատճառով է ձեր աղոթքը լսվելու։ Տեր ասես, մի եղեք հեթանոսների պես, ովքեր որ կարծում են, որ իրենց շատ խոսքերի պատճառով լսելի կլինեն։ Գրված է, երբ որ ես լսեցի, երբ որ Տերը սկսում է խոսել, երբ որ Տերը գալիս է իր պատասխանների հետ միասին, ուղղակի համրի պես եղիր։ Արի չխանգարենք Աստծուն, երբ որ նա է խոսում։ Երբ որ նա է խոսում, արի լսենք ու կատարենք նրան։ Գրված է, ես համրի պես եղա։ Սիրելիս, կա այսպիսի դոգմա, մտածելակերպ, սա նույնպես կարծրատիպ է, որ աղոթքը մենակ մենախոսություն է, աղոթքը մենակ խոսալ, ասելն է։ Աղոթքը սա չի։ Աղոթքի շատ կարևոր փուլը սա է, երբ որ դու ես լռում արդեն։ Երբ որ արդեն նա է խոսում։ Աղոթքի մեջ կա մի շատ կարևոր փուլ, եւ մենք հիմնականում այն բաց ենք թողնում։ Դա լսելու փուլն է։ Համր մնալու փուլը։ Սա համար Տեր ասեց, ինչպես ասեցի, աղոթքի մեջ շատախոս մի եղեք։ Իսկ միգուցե ուշանում է, որովհետև Աստծո կամքի համաձայն չենք աղոթում։ Կան այսպիսի, գիտես, միգուցե ուշանում է, որ սխալ աղոթներ ենք անում։ Կարանք չէ սխալ աղոթներ անենք, թե մենք մենակ ճիշտ աղոթներ ենք անում։ Օրինակ համար կա այսպիսի աղոթք, Տեր իմ Աստված աղոթում եմ, որ այս տղան ինձ սիրի, դա ճիշտ աղոթք է, թե սխալ աղոթք է։ Կամ ես ինչ աղջիկը թող ինձ սիրի։ Սա սխալ աղոթք է իրականում։ Գիտես, քուրս ասում է դիվային։ Ով համաձայն որ դիվային։ Հանենք քվեարկության։ Ով համաձայն որ սա կարա դիվային լինի։ Գիրանելու նման բաներ։ Կախարդություն կարա լինի։ Կարծիք հնչես կախարդանք է։
Այն ինչը որ շնչավոր է, Աստծո խոսքը ինչ հավասարում դրան։ Հա? Դիվային, չէ՞։ Այն ինչը որ շնչավոր է, մարմնավոր, դա դիվային է։ Շնորհակալություն հուշման համար։ Չի ուզում այդտեղ մտնել։ Բայց դա կարա լինի։ Աղոթները, որոնք որ կարծես մարդկային իմաստություն, ինչպես Հակոբոս Առաքյալը ասեց, իմաստությունը ձեր մարդկային է, շնչավոր, մարմնավոր, դիվային, կարա լինի նման աղոթք։ Եվ նման աղոթներ չարժի անել թանկագիներս։ Տեր իմ Աստված աղոթում եմ, ես ինչ աղջիկ ինձ սիրի, կամ Տեր իմ Աստված աղոթում եմ, ես ինչ տղայի աշկերը բացից վերջապես տենա։ Չի տենում։ Որտեղից են գալիս նման աղոթները։ Այնտեղից, որ մարդիկ չեն ճանաչում նրան, ում աղոթում են։ Չի կարելի իջացնել Աստծուն մեր կենցաղի մակարդակին։ Չի կարելի։ Մենք պիտի հստակ հասկանանք, որ Աստված վեհ է։ Եվ մենք պիտի հստակ հասկանանք, ում առաջ ենք կանգնած։ Միգուցե չի պատասխանվում մեր աղոթքը, քանի որ մեր աղոթները վտանգավոր են։ Ես այսօր ուզում եմ խոսալ վտանգավոր աղոթքի մասին։ Այո, վտանգավոր աղոթքի մասին։ Որոնք են այս աղոթքները, որոնց մեջ վտանգ կա։ Եվ ես այն անվանել եմ վտանգավոր աղոթք։ Իրականում օրինակները շատ են Աստվածաշնչում։ Ես մի քանի օրինակ կբերեմ։ Եվ կուզենամ, որ բոլորս կանգնենք այդ հայլու առաջ եւ հասկանանք, միգուցե մենք նույնպես անում ենք նման վտանգավոր աղոթքներ։ Գիտես, մեր նման եկեղեցիներ, ավետանական եկեղեցիները փառք Աստծուն ազատության համար, մենք սովորացնում ենք, որ ամենը պիտի կապ ունենա Աստծո հետ։ Օրինակ ավանդական եկեղեցին ասում են իմ միջոցով կապը պայի Աստծո հետ։ Սա ինչ-որ միտեղ ապահովություն է, որ գիտես մարդիկ գալիս են ամեն ժամանակ կախված են ու կապված են Աստծո ծառայի հետ ու ասում են ինչ էլ որ լինի, գալիս ասում են ես այսպես եմ անում, ճիշտ է արդյոք։ Ես այսպես կարամ աղոթեմ, աղոթի իմ համար, օրհնիր ինձ։ Մենք ավելի շատ թույլ ենք տվել եւ թույլ ենք տալիս, որ ամեն մեկը իր կապ ունենա Աստծո հետ։ Ամեն մեկը փոխհարաբերություն ունենա։ Դա հրաշալի է, բայց այդտեղ կարա լինի վտանգ։ Կարա լինի վտանգ եւ լինում է։ Եվ մարդիկ սկսում են վտանգավոր աղոթքների մեջ մտնել եւ վտանգավոր աղոթքներ անել։ Եվ իրենք իրենց են վնասում առաջինը։ Մտնում են դաշտեր, որտեղ ընդհանրապես տրված չի մտնել։ Երևակայելը դա շատ վտանգավոր է, սիրելիս։ Չի կարելի երևակայել։ Ես աղոթների մասին եմ լսել, որ մարդիկ, չգիտեմ, հոգով առանձնանում գնում են, ես ինչեր են տեսնում։ Ես եթե հետ չգաս, ես հավատում եմ, որ կարաս անես, հավատում եմ, անկեղծ։ Ինչպես մենք գիտենք, անունը չեմ տա, Աստծո հզոր մի ծառա էր, ճակերտավոր, լավ սկսեց, շատ վատ ավարտ ունեցավ։ Հրաշքներ էր կատարում նրա միջոցով, միգուցե կեղծ էր, չգիտեմ, չեմ ուզում այդտեղ մտնեմ, բայց նա այդպիսի փորձառություն ուներ, դուրս էր գալիս իր մարմնից։ Նա արդեն մտել էր այդ գերբնական ոլորտի մեջ։ Դուրս էր գալիս, սավառնում էր, բաներ էր տեսում, գալի պատմում էր, մարդիկ ապշում էին։ Եվ գիտես ինչ եղավ, դուրս եկավ էլ հետ չեկավ։ Գնաց ու կորավ հոգին, մոլորվեց, ու մեռավ մարդը։ Դա շատ վտանգավոր է։ Ու ել եմ ասում, մի այլ ծայրեղություն է լրիվ ես քեզ կապեմ իմ հետ, ասեմ ինչ որ լինի իմ միջոցով։ Դա չի կարելի։ Միջնորդը, միակ միջնորդը դա Հիսուս Քրիստոսն է։ Բայց նայ մենք շատ սովորացնում ենք, որ անձնական կապ ունեցի, անձնական աղոթք ունեցի, քո սենյակ ունեցի, բայց դա մի ուրիշ ծայրեղության մեջ կարա տանի եւ տանում է։ Եվ ես այսօր ուզում եմ խոսեմ այդ վտանգավոր աղոթքների մասին։ Մի քանի օրինակներ թեև շատ են։ Եվ Տերը մեկ անգամ երկու մարդկանց աղոթքի օրինակ բերեց փարիսեցու եւ մաքսավոր աղոթքի օրինակը։ Ղուկասի ավետարան 8:10 խոսք։ Գրված է երկու մարդ տաճար ելան աղոթելու։ Ուր գնացին աղոթելու։ Տաճար, ճիշտ տեղ էր աղոթքի։ Ամենաճիշտ տեղն էր աղոթքի, որտեղ միշտ աղոթում են։ Տաճարը աղոթքի տուն պիտի լինի, ճիշտ է։ Իմ տունը պիտի աղոթքի տուն լինի։ Այսինքն երկուսի աղոթելու տեղն էլ սուպեր։ Անթերի, ամենաճիշտ տեղն էր աղոթքի։ Երկու մարդ տաճար ելան աղոթելու, մեկը փարիսեցի, մյուսը մաքսավոր։ Ով էր փարիսեցին, իսկ ով էր մաքսավորը։ Կարճ։ Փարիսեցին դա այն մարդիկ են, ովքեր որ
առաջ եկան մեր թվարկության 4-րդ դարում։ Սրանք մարդիկ են, ովքեր պաշտպան կանգնեցին հալածվող մարգարեներին, նրանք շատ ճիշտ սկսեցին, հոգով սկսեցին, բայց հետո մարմնով ավարտեցին։ Սրանք մարդիկ են, մարդկանց խումբ են, ովքեր նախանձավոր էին Երեմիայի նման մարգարեի համար։ Գիտես, չէ, բոլոր մարգարեները մահացան, քարկոծվեցին, սղոցվեցին, քառատվեցին, ոչ մի մարգարե իր մահով չի մեռել։ Եվ փարիսեցիները մարդիկ են, ովքեր կանգնեցին այս մարդկանց կողքին, ովքեր կանգնեցին այս մարգարեների կողքին։ Դա մենք ենք ասում Եսայա, այն ժամանակ Եսայան հալածվածի մեկն էր։ Դա մենք ենք ասում Եզեկիել, մենք ենք ասում Երեմիա, նրա կյանքը ողբ էր միայն։ Կարդա ողբ Երեմիայի։ Դա կյանքը ողբ էր, դրան հալածում էին, եւ փարիսեցիները կանգնում էին ուղղակի այդ մարդկանց կողքը։ Դու գիտես, որ Նարեկացին ու մենք այսօր շատ մեծարում ենք, նա հալածվել է եւ մահացել է որպես աղանդավոր։ Մեր շատ սիրելի Նարեկացին։ Դա որպես աղանդավոր է մահացել։ Հերձվածք, նույն բառն է։ Եվ ահա փարիսեցիները ովքեր են, կրոնավոր մարդիկ էին նրանք։ Իսկ ովքեր են մաքսավորները։ Մաքսավորները նրանք հրեաներ էին, բացառապես հրեաներ էին, ովքեր աշխատում են Հռոմի կայսրության համար։ Այսինքն թշնամու համար։ Նրանք հպատակության մեջ էին, Իսրայել ժողովուրդը հպատակվել էր Հռոմի կայսրության կողմից, եւ այս հրեա մարդիկ, մաքսավորները հարկ էին հավաքում իրենց ժողովրդից եւ տալիս էին հետ Հռոմին։ Եվ նրանք ատելի էին հրեաների կողմից։ Պատկերացրու, Աստված մի արասե մեր երկիր հպատակի տակ ընկնի ու մեր մարդիկ աշխատեն թշնամու համար։ Մեզանից վերցնեն բարձր տոկոսով եւ տան մեր թշնամուն։ Մենք նրանց կսիրենք, չենք սիրի։ Բայց այս երկուսը եկան եւ աղոթքի կանգնեցին ճիշտ տեղում, տաճարում։ Եվ մյուսը փարիսեցիներ, իսկ մեկը մաքսավոր։ Եվ փարիսեցին առանձին կանգնած այս աղոթքներ անում։ Ով Աստված, շնորհակալ եմ քեզ, որ ես ուրիշ մարկանց պես չեմ, ինչպես հափշտակողներ, անիրավներ, շնացողներ կամ ինչպես այս մաքսավորը։ Շաբաթը 2 անգամ ծոմ եմ պահում, 10-րդ եմ տալիս ամեն ինչից, ինչ ունեմ։ Հետաքրքիր փառաբանության, շնորհակալության աղոթքեր հնչեցնում այս մեր փարիսեցին։ Դա սկզբից շնորհակալության մոտեցավ Աստծուն, ռեգլամենտով չոտքի գնում է մարդը։ Սկզբից չեմ ենք մոտենում ենք Տեր, գոհանում եմ քեզ, քեզանից ամեն ինչի համար, որ ունեմ, այնքան ունեմ, 10-րդ եմ տալիս, քո խոսքը պահում եմ։ Աստծո ծառա այսպես ասես, միթե մեր աղոթքները հիմնական սրա մասին չեն։ Տե շնորհակալ եմ, որ ընտրված ենք, Տե շնորհակալ եմ, որ մենք զատված ենք այս աշխարհից։ Միթե մեր աղոթքները հիմնականում սրա մասին չեն, թանկագին եկեղեցի։ Հափշտակող չեմ, անիրավ չեմ, շնացող չեմ, կամ ինչպես այս մեկը մաքսավորը, այս մեկը։ Ծոմ եմ պահում, ինչքան, շաբաթը 2 օր, ով է գոնե շաբաթը մեկ անգամ ծոմ պահում մեզանից, թող այդ ուժեղ մարդիկ ձեռքերը բարձրացնեն, իսկ ով է 2 օր ծոմ պահում շաբաթը, իսկ ով է 3 օր ծոմ պահում, ես հաց չեք ուտում, չեմ հասկանում այդ կողմը։ Շաբաթը 2 օր ծոմ է պահում, հզոր հոգևոր մի մարդ, եւ ամեն ինչից 10-րդ է տալիս։ 13-րդ խոսք։ Գիտես կրոնի եւ աստվածպաշտության բոլոր կանոններ հրաշալի պահած մեկն է։ Իսկ մաքսավորը հերու կանգնած չեր էլ կամենում աշկերակ երկինք բարձրացնել, այլ ծեծում էր իր կուրծքը եւ ասում. ով Աստված, ողորմիր ինձ մեղավորիս։ Ասում եմ ձեզ, որ մաքսավորը արդարացված իջավ իր տուն, որովհետեւ ամեն ոք, ով ինքն իրեն բարձրացնում է, կխոնարհվի, իսկ ով ինքն իրեն խոնարհեցնում է, ահա բարձրանալու հրաշալի ձև, բարձրանալու հրաշալի ճանապարհ, բարձրանալու հրաշալի մեթոդ, խոնարհվել միջև Աստծո բարձրունքները, այնտեղ է բարձրունքը։ Իսկ ով ինքն իրեն է բարձրացնում, ով ինքն իրեն է բարձրացնում, անպայմանորեն կխոնարհվի, որովհետև Աստված խոնարհներին շնորհք է տալիս, իսկ հպարտներին
Պատկերացնում ես հակառակ։ Պատկերացնում ես հակառակ։ Ես այնքան հաճախ եմ միգուցե դու սատանա ես քշել, հետից գնաս սատանա, բայց դա Աստված ա եղել։ Ուղղակի ինքը քո դեմ մարտնչել ա, խի։ Դու ես քեզ դու դեմ հանել Աստծուն քո հպարտությամբ։ Միգուցե հպարտ ես եղել, բայց դժվար ա խթանի քացով խփել։ Եվ միշտ հակառակ ես գնացել, հպարտության արդյունքում եւ սատանա ես քշել, բայց դա Աստված ա եղել։ Եվ նա քո դեմ ա եղել, կամ դու ես նրա դեմ եղել։ Որովհետեւ հպարտներին Աստված հակառակ է, միշտ խոնարհներին ա շնորհ տալիս։ Իրես փարիսեցու աղոթքը գեղեցիկ էր, բայց այնտեղ զորություն չկար։ Որն էր այստեղ փարիսեցու սխալը։ Սա ինքնարդարության աղոթք էր։ Նա ինքներին արդարացնում էր։ Իսկ ինչը ասում Եսայա մարգարեն ինքնարդարության մասին, որ ձեր արդարությունը իմ աչքի առաջ կեղտոտ լաթի պես է։ Ճիշտ թարգմանությունը սա է, դաշտանի լաթի պես է։ Ձեր ինքնարդարացումը։ Ահա ինչքան զզվելի Աստծո առաջ մեր ինքնարդարացումը։ Որն էր այստեղ սխալը փարիսեցուն, նա իր բարի գործերն էր բարձրացնում Աստծո առաջ, դատապարտելով ուրիշներին։ Կենտրոնում նա էր իր գործերով։ Ահա վտանգավոր աղոթքը, երբ որ կենտրոնում դու ես քո գործերով, կենտրոնում դու ես քո հոգևոր կյանքով, կենտրոնում դու ես քո կրոնական կյանքով։ Այսքան կարդում եմ, այսքան գիտեմ, այսքան աղոթում եմ, այսքան էլ ծոմ եմ պահում, այսքան էլ զոհաբերում եմ։ Սա վտանգավոր է։ Երբ որ կենտրոնում դու ես, այլ ոչ թե Աստված։ Ես խնդրեմ գաս նվագես։ Սրտում ինչ չկար։ Սրտում չկար խոնարհություն եւ ապաշխարություն։ Այստեղ փարիսեցու աղոթքի մեջ ապաշխարության նշույլ տեսար։ Ես չտեսա։ Իսկ ինչի մասին էր Մաքսավորի աղոթքը։ Ապաշխարություն։ Ահա աղոթք, որը Տերը լսում է։ Եվ ասում եմ ձեզ, նա արդարացված գնաց իր տուն։ Սխալ է, երբ մարդը փորձում է իր արժեքներով Աստծուն ինչ-որ բան պարտադրել։ Նորից եմ ասում, սխալ է, երբ որ մարդ փորձում է իր արժեքներով Աստծուն որևէ բան պարտադրել։ Սխալ է, երբ որ ինքդ քեզ համեմատում ես ուրիշների հետ։ Ուզում ես համեմատվել մեկի հետ, ասեմ ում հետ համեմատվես, միակ ում հետ կարող ես համեմատվել, դա Հիսուս Քրիստոսն է։ Միակը ում հետ արժի համեմատվել, դա սրբության սրբոցն է։ Միակը ում հետ կարող ես համեմատվել, դա Հիսուս Քրիստոսն է։ Նրա հետ համեմատվելով չես ընկնի։ Նրա հետ համեմատվելով դու միշտ գնալու տեղ կունենաս, միշտ սրբվելու տեղ կունենաս, բայց եթե դու քեզ համեմատում ես քո կողքինի հետ, կհասնես նրա հավատքի մակարդակին, կհասնես, բայց կանգ կառնես ու կհպարտանաս, որովհետև միգուցե անցնես էլ։ Երբ որ հասնես նրա գիտությանը, նրա աստվածապաշտության կերպարանքին, ոչ ոքին քո համար օրինակ մի վերցրու, խնդրում եմ։ Մի աս հասնեմ սրա այս ինչ հավատք ունի, ինչ օծություն ունի։ Կար մեկը հրաշալի օծություն ուներ։ Նա ասում էր թաչ ու սաղ ընկնում էին։ Բայց գիտես քանի հոգի են ձգտում, որ նրա ծառայությանը ուղակի հերվից հետևի նրան։ Գիտես Տերը ամեն ինչ գցում է իր տեղը։ Եվ այդ հրաշալի Աստծո ծառան գիտես ինչ է հիմա անում։ Բայց ես հասկացա, ես կորցրել եմ կապը Աստծո հետ։ Նա ունի այդ վկայությունը ինտերնետում, դրա համար ես կարամ սրա մասին խոսեմ։ Նրա անունն է Բենիհին։ Գիտես, նա երբ որ գնում էր որևէ միտեղ ծառայության, հազարավոր, տասնյակ հազարավոր մարդիկ են գալի, երազում են նրա ծառայությանը մասնակցեին։ Բայց նա կանգնեց վտանգավոր գոտում։ Ինչու կորցրել էր իր կապը Աստծո հետ։ Կենտրոնում ինքն էր իր զորությունները, կենտրոնում ինքն էր իր ծառայությունը, կենտրոնում նա էր։ Եվ նա մի տեսիկ տեսավ, կամ երազ էր, չգիտեմ, վկայությունը կա, կարող ես տեսել։
Նա գիտես տեսիլ տեսավ։ Նա կամ երազեր։ Ասում է ես գնում էի դեպի դժոխք եւ հերթ էր, շատ մարդիկ են դժոխք գնում։ Ասում է ես բենի հինս, որ գիտես միլիոնավոր մարդիկ են օրհնվել իմ ծառայությամբ։ Ու Աստված ասեց դու քո կապն ես կորցրել իմ հետ։ Դու հրաշալի սկսեցիր։ Պողոս Արաքյալը կասի գաղատացիներին հոգով սկսեցիք, մարմնով եք ավարտում, ով կախարդեց ձեզ։ Գիտես կախարդությունը այնպիսի խորամանկ մի դև է, որ չես էլ պատկերացնում։ Դու կարծում ես կախարդությունը չի կարա քո վրա հարձակվի, այն էլ ոնց։ Ու դու կարաս կախարդության զոհ դառնաս։ Երբ որ զգում ես մարմնավոր ես շարունակել շարժվել, իմացի կախարդություն կա եւ կարա լինի։ Կախարդությունը մենակ թուղթու գիրը չի։ Կախարդությունը մենակ այն չիդեմ անեզքը չի։ Կախարդությունը երբ որ դու դմբրված ես։ Ներողություն բառիս համար, երբ որ գալիս է ապաշխարության պահը, դու չես ուզում ապաշխարել։ Սա կախարդություն է եւ կախարդության հետևանք։ Երբ որ դու լսում ես հանդիմանություն Աստծուց, բայց քո սիրտը խիստ քարացնում ես կամ խստացնում ես եւ չես ուզում, չես կամենում, չես կարողանում ապաշխարես, դու կախարդության տակ ես։ Ով կախարդեց ձեզ, ասում է, գաղատացիներ, մարմնով եք ավարտում։ Եթե ունես նման բաներ, ինչպես անցած կիրակի ասեցի, արագ ապաշխարի, շատ արագ։ Որովհետև գիտես, նորից անդրադառնամ Բենիհինին, եւ ասում եմ, եւ արդեն հերթ հասնում էր ինձ, անդունդ են գնում, հերթով մարդիկ, միլիոնավոր մարդիկ դժոխք են գնում։ Եվ ասում եմ, Տերը ողորմեց, ասեց, ես քեզ ժամանակ եմ տալիս։ Եվ հետ բերեց։ Եվ նա անմիջապես դադարեց իր գերբնական ծառայությունները։ Գիտես, Տերը շատ բարի է։ Միգուցե այո նրա ծառայությամբ շարունակվեին միլիոնավոր մարդիկ փրկվեին, միլիոնավոր, բայց նա դժոխք էր գնում։ Եվ Տերը շատ նախանձավոր է, Տերը շատ հավատարիմ է, Տերը մեկ ուրիշին կբարձրացնի այն միլիոնավորների համար, բայց այս մի զավակին նա կփրկի, թույլ չի տա, կորուստի չի մատնի։ Եվ նա ասեց, ես դադարում եմ, ես դադարեցնում եմ, իմ կրուզեյները, չգիտեմ ոնց են ասում դա իմ այդ կրուսեյդ, հա, այդ մեծ ծառայությունները ես դադարեցնում եմ եւ ես հետ քայլ եմ անում։ Եվ նա ուղղակի մի եկեղեցու հովիվ է, համեստ, նա շարունակում է իր ծառայությունը տանել առաջ, փառք Հիսուսին։ Այդ վկայությունը կա, կարաս լսես։ Գիտես, սա է վտանգավորը, երբ որ քո աղոթքի շուրջը դու ես պտտվում, քո անձն է, Տեր շնորհակալ եմ իմ համար, որ ես այսքան լավն եմ, Տեր շնորհակալ եմ, որ աշխարհից զատել ես ինձ, որ կարողանում եմ ես աշխատել քեզ 10 նոր տալ, էլի ես նորից ինձ, իմը, իմ մասին։ Եթե քո մասին միայն ապաշխարություն։ Ինչպես ես մաքսավորը։ Նորից վտանգավոր մի աղոթքի օրինակ։ Գործք առաքելոց 8-րդ գլուխ 18 խոսք։ Սիմոն Վոգը, կար մեկը, նրա անունն էր Սիմոն, տեսնելով, որ առաքյալների ձեռք դնելով Սուրբ Հոգին տրվում է, դրանց փող առաջարկեց եւ ասաց. ինձ էլ այս իշխանությունը տվեք, որպեսզի ում վրա ձեռք դնեմ, Սուրբ Հոգին ստանան։ Պետրոսը նրան ասեց. կորիր քո արծաթի հետ միասին, որովհետև կարծեցիր, թե Աստծո պարգևը կարելի է փողով առնել։ Դու դրանում ոչ մաս ունես, ոչ ժառանգություն, որովհետև քո սիրտն Աստծո առաջ ուղիղ չէ։ Արդ քո այդ չարության համար ապաշխարիր եւ աղաչիր Տիրոջը, թերևս քո սրտի չար խորհուրդները ներվեն քեզ, որովհետև քեզ տեսնում եմ դառը մաղցի եւ անիրավության կապանքների մեջ։ Սիմոն ասաց. դուք Տիրոջը ինձ համար աղոթեք, որպեսզի ինձ վրա ձեր ասածները ոչինչ չգա։ Ասածներից ոչինչ չգա։ Որն էր այստեղ սխալը։
Սիմոնը ուզում էր հոգևոր իշխանություն նյութական ակնկալիքով։ Սա է սխալը եւ սա է վտանգավորը։ Երբ որ մենք աղոթքի մեջ ուզում ենք հոգևոր իշխանություն, բայց ակնկալիքը նյութական է։ Ակնկալիքը նորից ես եմ, ում վրա ես ձեռ կդնեմ, ես, այս տղեն, ում վրա ձեռ դրեց, բժշկվեց, այս տղեն ում վրա ձեռ դրեց, հոգով չի աղոթում, ասենց ուր միջև թանկագիներս։ Երբ որ մենք խնդրում ենք, վատ բան չենք խնդրում։ Ես էլ եմ ուզում ում վրա ձեռ դնեմ, ինքը բժշկված լինի, թե չենք ուզում։ Ուզում ենք, չէ, որ Աստծո հրաշքները հոսեն մեր միջոցով։ Սա խոստում է Աստծո հոգու համագործակցության։ Տերը երբ որ գնում էր մեծ հանրական տվեց, ասես գնացեք աշխարհով մեկ ավետարան քարոզեք։ Եվ հավատացողները կունենան, հավատացողներին կհետևեն հրաշքները կամ նշանները, ում վրա ձեռ դնեն, կբժշկեն, նոր լեզուներ կխոսան։ Սաղս էլ ուզում ենք, բոլորս ուզում ենք, բայց որտեղ է վտանգը, երբ որ մենք ուզում ենք հոգևոր իշխանությունը նյութական ակնկալիքով, իմ անձի համար, որ ես երևամ, իմ աղոթքով անես ճեղքում եկավ, տեսակ որ ճեղքում եկավ, ով չի տեսե, հա? Անենց աղոթեցի ճեղքում ասես սաղնգան, իմ աղոթքով։ Գիտես, երբ որ մենք այս երկու շաբթի օրը աղոթքի ծառայություն սկսեցինք, Արեն այնս հրաշալի բան ասեց, ասма գիտես մի նայի ում աղոթքով կգա ներկայությունը կամ ճեղքումը, մենք բոլորս թիմ ենք, և բերես ֆուտբոլի թիմի օրինակը, եթե քեզ պաս չտան, դու չես կարա խփես, եթե այն հեռվում նստած մասաժորը չլինի, դու չես կարա հաղթես, Եվ երբ որ հաղթում է թիմը, բոլորն է մեդալ ստանում։ Դադարենք նայենք ինքներս մեզ։ Եթե նայում ես, նայիր հայրու միջոցով։ Այստեղով նայիր քեզ։ Միայն այստեղով նայիր քեզ։ Ու եթե մեկին տեսնում ես, դա դու ես։ Եթե չծռես ես խոսքը։ Եթե հայլին չծռես, ծռողը կծռի։ Իրեն տեսնի, ինքը ինքնին չի տեսնի։ Նա կվերցնի հայլին ու ում ասես կարա տեսնի, կասի այ Մարգոյին եմ տենում, Հասոյին եմ տենում, Լյանչոյին եմ տենում, ում ասես կարամ տեսնեմ, եթե ծռեմ սա։ Բայց եթե ես կեղծավոր չեմ եւ ես ուզում եմ իրականում Աստված ինձ օգտագործի եւ իրականում նրա անունը փառավորվի, ես այս հայլին գիրք Աստծո, խոսքը ուղիղ կպահեմ եւ ես ինձ կնայեմ, ինձ կտեսնեմ։ Որն էր Սիմոն Մոգի սխալը, նա ուզում էր իշխանություն, վատ բան չէր ուզում, նա ուզում էր, որ մարդիկ բաժնեկցեն, նա ուզում էր, որ մարդիկ օգտվեն, Սուրբ Հոգի ստանան, բայց ակնկալիքը նյութական էր։ Երբ որ մարդը աղոթքի մեջ խնդրում է հոգևոր իշխանություն, պարգև զորություն, բայց ճանապարհը եւ ակնկալիքը նյութական է, սա վտանգավոր է։ Վտանգավոր է։ Վտանգ այնտեղ է, երբ որ դու ես երևում եւ քո պարգևները, զորությունը։ Երբ որ քո անունն է շոշափվում միայն։ Ու գիտես ո՞ն է այդարքի, նա հետո խնդրում է առաքյալներին, որ առաքյալները աղոթեն Տիրոջը։ Բայց դա էլ էր սխալ սրտից։ Ինչու՞, որովհետեւ դա վախից խնդրեց, վախից, այլ ոչ թե ապաշխարությունից։ Ինչպես որ երբ որ մահացավ Հակոբը Եգիպտոսում, եղբայրները լսեցին, որ հայրը մահացել է, մարդ ուղարկեցին Հովսեփի մոտ, ով հիշում է այդ պատմությունը, հիշացնելու համար, որ հիշում ես հայրը ինչ ասեց, ինձանից հետո եղբայրների ձեռ չտաս։ Սա ապաշխարության խնդրանք չէր, սա վախից խնդրանք է։ Նման աղոթներն են վտանգավոր։ Երբ որ ես վախից եմ գալիս, այլ ոչ թե ապաշխարությամբ։ Դրդապատճառը սխալ է։ Մոգը վերջում ասեց, աղոթեք ինձ համար Տիրոջը։ Ինչու՞, վախից ելնելով, այլ ոչ թե ապաշխարությունից։ Կենտրոնում աղոթքի պիտի լինի ապաշխարությունը։ Ապաշխարության
արդյունքն էր կամ ապաշխարության աղոթքի արդյունքն էր, որ Աստված թույլ տվեց Նեհեմիային, որ նա Իսրայել ժողովրդի կամ Երուսաղեմի կամ Իսրայելի այդ ազգի պարիսպները քաղաքների բարձրացներ, ապաշխարության արդյունքն էր, որովհետև նա երբ որ լսեց իր եղբորից, որ գիտես ինչ, գալիս եմ Երուսաղեմից, պարիսպները չկան, դարպաս գոյություն չունի, ամբողջությամբ ավիրված է եւ շակալները, աղվեսները երբ ուզում մտնում դուրս են գալիս այդ քաղաքով, թալանված է եւ գրված է եւ ես քուրց հակա, նստա մոխրի պես, ոչ ուտում էի, ոչ խմում էի եւ ինչ էր աղոթում, ապաշխարում եմ Տեր մեր հայրերի մեղքի համար, ապաշխարում եմ մեր հայրերի սխալների համար։ Եվ սրա արդյունքում Երուսաղեմը վերականգնվեց, սրա արդյունքում պարիսպները բարձրացան Երուսաղեմի։ Մեր աղոթքի կենտրոնում պիտի ապաշխարությունը լինի։ Դուք ասես ամեն օր, ամեն օր, ամեն առավոտ Տերը նորոգում է իր ողորմությունը մեր վրա։ Եթե Տերը ամեն օր նորոգում է իր ողորմությունը, մենք դրա կարիքը այնքան ունենք։ Եթե Տերը մի պահ իր ողորմությունը քաշի մեզանից, կորած ենք, խեղճ ենք, թշվառ։ Նրա ողորմության ներքո է, որ մենք մինչև հիմա կանք, թե որպես ազգ, թե որպես անհատներ, թե որպես քրիստոնյաներ։ Ինչ դաս կարող են քաղել Սիմոն Մոգի օրինակից։ Աղոթքը չի կարող լինել մանիպուլատիվ գործիք։ Վտանգավոր է։ Աղոթքը չի կարող լինել մանիպուլատիվ գործիք։ Եվ մի բան է շատ կարևոր, դա նվիրում է ոչ թե գործարք։ Սա նվիրում է ոչ թե գործանք։ Միակ բանը, որ դու կարաս եւ Տերը թույլ է տվել գործարք անես, դա 10-րդն է։ Միակ գործարքը, էլ չակերտների մեջ կերցնեմ այդ գործարք բառը, որ Տիրոջ խոսքը ասում է, դուր եւ կտրվի։ Սրանում իսկ միայն փորձի։ Ուրիշ ոչ մի տեղ մենք իրավունք չունենք Աստծո այդ գործարքի գնանք։ Որովհետև մեր հոգևոր կյանքը պիտի նվիրումից բխի։ Քո հոգևոր բարձունքը պիտի նվիրումից բխի։ Նվիրվես կբարձրանաս։ Նվիրվես քո եկեղեցուն, նվիրվես Աստծուն, նվիրվես քո ծառայությանը, անպայման կբարձրանաս։ Հակառակ դեպքում Աստծո խոսքը ստում է։ Բայց եթե չես բարձրանում, դա գործարք է ուրեմն։ Եթե դու տեսնում ես քո եղբորը կամ քո քրոջը բարձրանալուց եւ դու ասես, բա ես, բա ինձ, բա իմը, ուրեմն դու գործարքով ես մոտեցել Աստծուն։ Մենք պիտի նվիրվենք, այլ ոչ թե գործարքի գնանք Աստծո հետ։ Ինքը եթե գործարքի կգնա, հրաշալի է։ Հրաշալի է։ Բայց միայն նվիրման արդյունքում է, որ Աստծո մարդիկ հասնում են մեծամեծ բաների։ Միայն նվիրված ծառայողներն են բարձրանում։ Եթե չես բարձրանում, նվիրմանդ հարցերը լուծիր։ Կամ վերանայիր։ Ես շուտով վերջացնում եմ։ Ղուկասի ավետարան 12 գլուխ, 13-15 խոսքերը։ Եվս մի օրինակ։ Երբ որ երկու եղբայրներից մեկը ժառանգություն ստանալու խնդրանքով մոտենում Աստծուն, չեմ կարդա այս տեղը։ Տանը կընթերցես։ Մոտենում է եղբայրներից մեկը, ասում է, Տեր կամ վարդապետ, եղբորս ասա, որ ժառանգությունը կիսի։ Որտեղ է վտանգը այստեղ։ Երբ որ մարդը չի փնտրում հոգևոր ճշմարտություն, այլ ուզում է, որ Հիսուսը դառնա գործարքի միջնորդ։ Դա սխալ է։ Հիսուս ինչ ասեց։ Ով է ձեր վրա դատավոր կարգեց։ Սիրելի քրիստոնյա, սիրելի Աստծո մարդ, ես քեզ խորհուրդ եմ տալիս, չմտես ուրիշի ընտանիք։ Եվ չփորձես ինչ որ խորհուրդներ տալ, դատավոր լինել։ Հիսուսից լավը ու բարին չփորձես լինել։ Դա վտանգավոր տեղ է։ Շատ վտանգավոր։ Նրանք կբարիշեն, նրանք խոսեն, դու վատը մարդ ես լինելու։ Երբ որ դու քիթդ խոթում ես կամ չգիտեմ, մեղքը գալիս է, նորմալ է, մարդ ես։ Ուզում ես օգնած լինես, դու քեզ ես վնասելու հետո վերջում։ Չես կարող կրակը գոքիդ մեջ պահել եւ չայրվել, վառվելու ես։
Իրես երբեմն մենք մտածում ենք, մենք Աստծուց ավելի բարի ենք եւ մարդասեր։ Երբ որ Աստված ասում էր երաշխավոր չկանգնես, ինքը ասում էր, «Այն ժամանակ ինքը ինչ գիտեր այս բանկային համակարգը լինելու է թե չէ»։ Կգնամ ու կկայնեմ։ Գնա ու կայնի։ Ու հետո տուժվում ես։ Խի, մի հատ չէ բառը չես կարող ասես։ Խի, դու Աստծուց այնքան բարի ես։ Մարդասեր, բա որ չկայնեմ ինքը ոնց կարա, չգիտեմ, ես ինչ պարտք է տա, ոնց կարա ես ինչ հարցը լուծի։ Հետո դու ես ընկնում փոսը։ Հետո ասում ես, բա ուր էր Աստված։ Հեսա, այստեղ գրված է եղել։ Գրված Աստված Եբրայեցիների նամակ։ Կարծում եմ առաջի գլուխ, առաջի խոսք։ Աստված նախկինում բազում կերպերով, բազում միջոցով խոսեց մեր հայրերի հետ մարգարեների միջոցով։ Այսօր նա խոսում է իր որդու միջոցով։ Իսկ ով է որդին։ Սկզբում էր խոսքը Աստծո մոտ էր եւ խոսքը Աստված էր։ Եվ խոսքը մարմին դարձավ եւ բնակվեց մեր մեջ։ Աստված խոսում է 2000 տարի է, հիմնականում 90% խոսում է խոսքի միջոցով։ Այստեղ գրված է երաշխավոր մի կայնիր։ Այստեղ գրված է դատավոր մի եղիր։ Այստեղ գրված է զգուշ եղիր ագահությունից։ Եվ զգուշ լինենք թանկագիներս եւ որ մենք հանկարծ նման աղոթներ Աստծուն չբարձրացնենք։ Ժառանգության եւ այլն։ Հիսուս ի՞նչ է պատասխանում։ Զգուշացեք ագահությունից։ Զգուշ եղիր ագահությունից։ Այսինքն, երբ աղոթքը սնվում է անձնական շահից, այն դառնում է կեղծ հոգևոր դիմում։ Նորից եմ ասում, երբ աղոթքը սնվում է անձնական շահից, այն դառնում է կեղծ հոգևոր դիմում։ Լավ բան չի ասեցի։ Պահենք սա։ Պահենք եւս մի վտանգավոր աղոթք, աղոթքի բացակայությունն է սա։ Գեթսեմանի պարտեզում առաքյալները թմրեցին ու քնեցին։ Սա նույնպես վտանգավոր աղոթք է։ Երբ որ մենք աղոթքի կյանքը չունենք եւ քնած ենք, չենք աղոթում։ Գիտես, այս շաբաթ Աստծուց խոսք ստացանք։ Մենք այս խոսքի համաձայն ենք աղոթում ամբողջ շաբաթ։ Եվ Աստված կանգնած է իր խոսքի ետևում։ Երեմիա մարգարեություն 51-րդ գլուխ 9-րդ խոսքից գրված է եւ 11-րդ խոսքում այսպիսի հրաշալի բան ասված. Փայլեցրեք նետերը, լցրեք կապարճները։ Մենք ամբողջ շաբաթ փայլեցնում ենք մեր նետերը։ Փայլեցնողները թող ասեն ամեն։ Ու լցնում ենք մեր կապարճները։ Ու երեք գիտես այստեղ ինչ էր տեղի ունենում։ Հո չենք կրակում, այդ սրացված, այդ փայլեցված նետերը հո չենք կրակում եւ կրակողները թող ասեն, որտեվ Տերը կանգնած է իր խոսքի ետևում, ոչ թե մեր մարդկային պատկերացումով Տերը խոսք էր տվել, հստակ խոսք։ Փայլեցրեք եւ լցրեք կապարճները։ Եվ մենք երեք համազարգեր որ տալիս ենք։ Եվ հոգևոր աշխարհում այնպիսի իրադարձություն, այնպիսի բաներ կատարվում, դու չես էլ պատկերացնում։ Ես այստեղ ինձ զորով էի պահում, զորով, մի կերպ։ Սխալը եւ վտանգը այնտեղ է, երբ աղոթքը բացակայում է դժվար պահին։ Երբ որ պետք է Հիսուս ասեց աղոթք արեք, արթուն կացեք, եւ աշակերտները քնեցին։ Սա սխալ է եւ վտանգավոր, երբ որ աղոթքը բացակայում է դժվար պահին։ Շատերը ուզում են աղոթել։ Ես հոգին տենչում եմ, բայց հոգևոր ծուլությունը խանգարում է մեզ։ Աղոթքը պատրաստություն է դիմակայելու գալիք փորձություններին, որոնք անպայման կգան։ Փորձությունները անպայման գալու են, բայց եթե դու աղոթքի մարդ ես, եթե մենք աղոթքի եկեղեցի ենք, դիմակայենք, ավելի ուժեղ զորացած դուրս կգանք։ Մենք մեր նետերը կապարճներից կհանենք ու կկրակենք ու կկառուցենք Տիրոջ արքայությունը։ Լռությունը եւ անհոգությունը արդեն աղոթքի բացասական տեսակ են։ Լռությունը եւ անհոգությունը արդեն աղոթքի բացասական տեսակ են։ Հաջորդ վտանգավոր աղոթքը տրտունջ։ Ինչու Իսրայել ժողովուրդը
չմտավ խոստացված երկիր, այն հին սերունդը, որ դուրս եկավ, միայն Հեսուն եւ Քաղեբը մտան։ Ինչու՞։ Ամբողջ ընթացքում տրտունջ, եւ նրանց տրտունջի պատճառով նրանց ոսկորները ցիր ու ցան եղան, անապատով եւ չմտան, չկարողացան։ Տրտունջը նույնպես աղոթք է, որը լսվում է հոգևոր աշխարհում։ Իսկ ո՞րն էր այդ աղոթքը։ Երանի մեռնեինք։ Ինչ եղան։ Մեռան ու չմտան։ Լավն էր Եգիպտոսի սոխն ու սխտորը։ Հիմա հարց եմ ուզում տալ։ Միթե անապատում սոխ եւ սխտոր չկար։ Կարար չէ լիներ, բայց նրանք Եգիպտոսինն էին ուզում։ Հենց Եգիպտոսինը։ Եկեղեցին հրաշալի ընթացքի մեջ է։ Հրաշալի։ Եվ թարմություն է գալիս։ Եվ նոր ջրի աղբյուրներ են բացվում։ Կմտնես անպայման նորի տակ եւ նորի մեջ։ Ես հասկանում եմ, որ ինչպես Տիրոջ խոսքն ասում, ոչ ոք, ով որ նոր գինի խմում, չի ասում նորը լավն է, ասում է հինն է լավը։ Ես հասկանում եմ, մենք հինն ենք ուզում, հնին ենք սովոր, հինը, Եգիպտոսի սոխն ու սխտորը, իմ պատկերացումը, բայց դա մեր թշնամին է։ Անպայման կմտնես դրա մեջ, անպայման այդ թարմը ջրերից կխմես։ Միգուցե առաջինը դուրը չգա, ոնց է որ մենք ինչ-որ մի հատ քաղաք ենք գնում, չէ, ասում ենք ամեն ջուր ուրիշ է էլի։ Մենք երբ որ նոր ենք գալիս Ստեփանավան որպես ծառայողներ, հովիվներ, գալիս ենք այստեղ, մինչև 2-3 օրում սովորում ենք այստեղի ջրի համին, պիտի հետ գնայինք։ Հետ են գնում Աբովյան, ասում ենք չէ, Ստեփանավանը լավն էր ոնց որ թե։ Հետո մի օր Աբովյանի ջուրը խմում ենք, ասում ենք չէ, все-таки Աբովյանն ուրիշ է, մերը գառնու ջուրն է։ Սովորում ենք ջուրը համով էր, հետ են գալիս Ստեփանավան, ասում ենք չէ, Ստեփանավանը լավը չի, Աբովյան լավն է։ Երկու օր խմում ենք, ասում ենք չէ, լավն է ստեի ջուրը։ Հիմա հաստատ գիտեմ, վաղը գնալու ենք, այսօր գնալու ենք Աբովյան։ Այնտեղի ջուրը որ խմեմ դուրս չի գա։ Ընդհանրապես դուրս չի գա։ Ինչու՞։ Սովորեցի ստեղի ջրին։ Տանենք հա ստեղից։ Գիտես, ես կարող եմ այս ցանկը շարունակել, խոսել Բաղամի մասին, որ Աստծո կամքը փորձում էր փոխել հանուն շահի։ Ես խնդրեմ փառաբանության թիմը գա։ Ես կարող եմ ցանկը շարունակել խոսել Եղիայի մասին, որ սխալ աղոթք էր անում, իր մահն էր փնտրում։ Սերից նույնպես վտանգավոր աղոթք։ Երբ որ դու քո մահն ես փնտրում, ես մեռնեմ բրծնեմ, դա նույնպես վտանգավոր աղոթք է։ Կարող եմ խոսել Հովնանի մասին, որ երբ որ իր թշնամի երկրում արթնություն բերեց, նորից մահ էր ուզում։ Ինչու՞։ Որովհետև ինչ որ բան իր ուզածով չէր գնում։ Ես կարող եմ խոսել Մեղքոխի մասին, որ թեև անունով հավատացյալ էր, բայց իր սիրտը չափազանց հեռու էր իր առաջնորդից, Դավթից եւ երկրպագությունից։ Ես կարող եմ այս ցանկը շարունակել եւ խոսել Սավուղի մասին, որ Աստծո խոսքը փորձում էր իմանալ ծայրահեղ սխալ ճանապարհով, կախարդության միջոցով։ Խոսել Ասաֆի մասին, որ աղոթքի ժամանակ ուներ նախանձ ու տրտունջ դեպի Տերը, միջև որ կմտներ սրբարան եւ այնտեղ ամեն բան կհասկանար։ Միջև սրբարան մտնելը տրտունջ կար, այնքան մեղադրանք դեպի Աստված, այնքան չհասկացված բաներ։ Սա վերջի տեղն այս կկարդամ Սաղմոս 73:17։ Նա տրտունջ ուներ դեպի Աստված, կկարդաս տան անպայման։ Տրտնջում էր, Աստված ինչու են հարուստներ այսքան հաջողակ, ինչու նրանք հիվանդ չեն, ինչու են նրանք հարուստ, ինչ անում են հաջողվում են, չեն հիվանդանում։ Եվ ես ասում եմ, ես ունեի այդ տրտունջ, ես ունեի այդ չհասկացված պահերը, 17-րդ խոսք, միջև որ Աստծո սրբարանը մտա եւ նրանց վերջ իմացա։ Ամենաապահով տեղը դա Աստծո սրբարանն է։ Ամենաապահով տեղը դա Աստծո ներկայությունն է։
Երբ որ դու արդեն Աստծո ներկայությունից նայում ես այդ սխալներին, այդ տրտունջին, այդ խնդիրներին, ասում ես սրա համար է ես հոգ տանում։ Ես սրա համար է ես քան տրտնջում։ Միջև որ մտա դրա սրբարանը։ Ես կարող եմ խոսել այս ամենի մասին։ Բայց այսօր կամեցա այսքանի մասին խոսել։ Սիրելի Աստծո թանկ ժողովուրդ։ Ամփոփելով այսօրվա թեման ես կասեմ խորհուրդ կտամ, չանես խալաղոտքներ, չմանիպուլացնես, Աստծուն չդիտարկես որպես, ինչպես որ ասացի, սա նվիրման արդյունք է, այլ ոչ թե գործարքի։ Չիջացնենք Աստծուն մեր կենցաղի մակարդակին, աղոթների մեջ, այլ ինչպես որ առաքյալ ասեց, քանի որ Հիսուս Քրիստոսում հարություն առաք, ի՞նչը մտածեք, վերինները մտածեք, վերինները, երբ որ մենք վերինները մտածենք, մենք այս կենցաղային մակարդակի աղոթքները չենք անի, իսկ մեր աղոթքի կենտրոնում պիտի լինի Տերը եւ մեր ապաշխարությունը։ Ամեն։ Եվ սխալ աղոթներից, վտանգավոր աղոթներից զերծ լինենք։ Մի խորհուրդ էլ տամ։ Եթե դու աղոթում ես մեկի մասին, մեկի համար, բարեխոսում ես, դու ասես ես բարեխոսում եմ, սիրտս այնքան ցավում է, ես բարեխոսում եմ, ասեմ ոնց քննես քեզ, արժի աղոթել այդ աղոթքը թե չէ։ Եթե դու կարաս այդ նույն մարդու ներկայությամբ աղոթես այդ նույն խոսքերով, ուրեմն աղոթիր։ Բայց եթե դու կամաչես, վատ կզգաս եւ չես կարող հանրայնացնել դա, չաղոթես։ Դա սխալ աղոթք է։ Դա սխալ է։ Լավ, այսքանը երևի թե այսօր։ Ու գիտես, Աստվածաշնչում կան աղոթներ, որոնք կարող են կոչվել վտանգավոր, ոչ թե այն իմաստով, որ դրանք վնաս են հասցնում, այլ այն իմաստով, որ դրանք խորը ինքնազոհաբերման եւ արմատական փոփոխության կոչ են անում։ Այս աղոթները հաճախ վտանգավոր են մարդու հարմարավետության, էգոյի կամ սեփական պլանների համար, որովհետեւ դրանք բացում են սիրտը Աստծո կամքին առանց վերապահումների, որոնց մասին կխոսանք հաջորդ կիրակի։ Հաջորդ կիրակի կխոսամ այն վտանգավոր աղոթների մասին, որը վտանգավոր է մեր մարդկային էգոյի համար, վտանգավոր է մեր մարդկային պլանների համար, եւ մեզ կարա հանի հարմարավետության գոտուց եւ տանի Աստծո կամքի մեջ։ Հաջորդ կիրակի կխոսանք արդեն նման աղոթների մասին։ Դու օրհնված ես, Տեր օրհնի քեզ շատ։ Զգուշ լինենք մեր շուրթերին, զգուշ լինենք, պահապան դնենք մեր շուրթերին, պահապան դնենք մեր մտքերին ու սխալ բաներ չխոսանք, սխալ աղոթներ չանենք, չմեղադրենք եւ նորից վերադառնում եմ սկզբին։ Ինչ ասեց հրեշտակը Դանիել մարգարեին, քանի որ դու մտադրվեցիր ըմբռնել Աստծո կամքը եւ քո անձը խոնարհեցրեցիր, սա խոնարհություն է պահանջում։ Երբ որ դու մտադրվում ես ըմբռնել Աստծո կամքը, ուրեմն դու խոնարհ ես։ Խոնարհություն է պահանջում, եթե դու ուզում ես ըմբռնել, հասկանաս Տեր, ես սա եմ ուզում, ես այսպես եմ պատկերացնում, իսկ դու ինչ կասես։ Իսկ դու ինչ կասես։ Ես պատրաստ եմ ըմբռնել, լսել, հասկանալ, մտնել քո կաշվի մեջ ու ըմբռնել քո կամքը։ Այդ խոսքի պատճառով եկավ աղոթքի պատասխանը։ Աղոթքի ես կանգնում, պատրաստ եղիր ըմբռնել Աստծո կամքը եւ խոնարհեցրու քո անձ Աստծո առաջ։ Փառք Հիսուսին։ Արի կանգնենք, աղոթենք մեր Աստծուն, ապաշխարությամբ գանք նրա առաջ։ Դու կասես ամեն կիրակի, ամեն օր մենք կարիք ունենք ապաշխարենք Աստծո առաջ, ամեն օր։ Որտեվ ով կասի ես մեղ չեմ գործում, նա Աստծուն ստախոս է հանում, ինչպես կասի առաքյալը։ Դա համար ապաշխարությամբ գանք Աստծո առաջ։ Եթե դու քեզ ինչ-որ միտեղ բռնացրեցիր, ապաշխարի։ Բայց այլևս մի արա։ Ապաշխարության արժանի պտուղ ցույց տու։ Լավ։
Ապաշխարենք մեր սխալ աղոթների համար, որ արել ենք։ Չստացվի, որ մեր աղոթքի պատճառով ինչ-որ մեկի կյանքը վնասել ենք, ազդեցություն ենք թողել։ Ինչ-որ մեկը կարող ասի, ին վրա չի ազդի, ես Աստծո պաշտպանության տակ եմ։ Այո, դու Աստծո պաշտպանության տակ ես, բայց գիտես, կոպիտ օրինակ քեզ բերեմ։ Ինչքան է դու գիտես, որ այն գամ փրշունը կապած է, բայց եթե կողքով անցնում ես, ինքը գազազած հաճում է, հաճույք ենք ստանում դրանից։ Դա հաճա չէ, կարա վախ բերի, կարա ազդեցություն, ինչքան է ինքը այդ կլետքի մեջ լինի, ինքը որ հարցակվի դու բան ես լինում, չէ։ Եղել է որ հեռախոսով կամ ինտերնետով բան ես նայում, ինչ-որ մեկը թռնում է դեմդ։ Դա հաճա, կարա ազդեցություն նետի, գցի, ու դու մանգաս թմրած։ Ինչ-որ մեկը սխալ աղոթք արել կամ հանկարծ չստացի, որ մեր սխալ աղոթքի պատճառով ինչ-որ մեկի կյանքը թմրած է։ Դա նույնպես կարա դիտարկի որպես կախարդություն։ Սա նույնպես վտանգավոր է։ Աստծուց ներողություն խնդրենք, եթե նման աղոթներ ենք արել, եթե նման ձևով ճակերտների մեջ բարեխոսել ենք այդ մարդու համար, Աստծուց ներողություն խնդրենք, ապաշխարենք ու այլևս չվերադառնանք։ Ինչ որ աղոթում ենք, աղոթենք Տիրոջ կամքի համաձայն։ Փառք Հիսուսին։ Արի խոնարհեցնենք մեր գլուխները Աստծո առաջ։ Երկնային Աստված փառք լինի քեզ այսօրվա համար, քո խոսքի համար, հավիտենական այդ խոսքի համար։ Շնորհակալ ենք, որ ամեն ժամ, ամեն պահի դու մեր հետ ես, Տեր։ Օգնիր, որ մենք քո հետ լինենք։ Օգնիր, Տեր։ Մենք ուզում ենք քո հետ ապրենք, քեզ ճանաչենք ավելին։ Տեր, մենք ապաշխարում ենք եւ ներողություն ենք խնդրում, եթե սխալ ենք աղոթել, սխալ բաներ ենք աղոթել, սխալ հրճակումներ ենք արել, մանիպուլացրել ենք կամ քեզ փորձել ենք գործարքի մաս դարձնել։ Տեր, ներիր մեզ, խնդրում ենք, ներիր մեզ։ Մենք ապաշխարում ենք ռեալ քո առաջ եւ թույլ մի տուր, որ մենք վերադառնանք նորից այդ սխալ աղոթքներին։ Շնորհակալ ենք, Տեր, ամեն ինչի համար։ Տեր, մենք մեր աղոթների մեջ օրհնում ենք քեզ եւ քո սուրբ անունը եւ խոնարհեցնելով մեր անձերը մտադրվում ենք ըմբռնել քո կամքը, որը բարին է, հաճելին է եւ կատարյալն է։ Եվ Տեր, ինչպես որ քո խոսքի մեջ գրված է, երբ որ դու կխոսաս, մենք համրի պես կլինենք, համր կլինենք, որ լսենք քո խոսքը, քո կոչը, քո ձայնը։ Եվ փառավորվի քո սուրբ անունը հավիտյանս հավիտենից, փառք քեզ Հայր, Որդի եւ Սուրբ Հոգի, եւ բոլորս ասեցինք ամեն։ Հիսուսն է Տերը։ Փառք նրան հավիտյանս հավիտենից։ Մենք մի փառաբանության երգ կվերցնենք, կփառաբանենք Տիրոջը, բայց նախ քեզ կօրհնեմ, որ լինես օրհնված ամբողջ շաբաթվա ընթացքում, չմոռանաս, նորից եմ ասում, 2 շաբթի օրը երիտասարդներն են աղոթում, 3 շաբթի օրը աղոթում են մեր ծառայողները եկեղեցու, 4 շաբթի օրը տղամարդկանց աղոթքն է, 5 շաբթի օրը տնային խմբակները, գյուղերը, ուրբաթ օրը փառաբանության թիմն է, շաբաթ օրը միասին նորից հավաքվում ենք, Տիրոջը պաշտենք, ամբողջ եկեղեցում փառաբանենք ու երկրպագենք նրան։ Եթե կունենա ժամանակ, ցանկություն, արի ամեն օր եւ միաբանվի եկեղեցական աղոթքներին։ Փառք Տիրոջը։ Ամեն։ Տեր օրհնի քեզ ու պահի քեզ։ Տերը պայծառեցնի իր երեսը քեզ վրա եւ ողորմի քեզ։ Տերը բարձրացնի իր երեսը քեզ վրա եւ իր խաղաղությունը քեզ տա։ Եվ Հիսուս Քրիստոսի շնորհքը, Հայր Աստծո սերը եւ Սուրբ Հոգու հաղորդությունը ամենքիս հետ լինի։ Ամեն։ Տեր օրհնի քեզ շատ։ Գնաս Տիրոջ ուրախությամբ։